1904-ը պատմական էր ոչ միայն հայկական զենքի հաղթանակների ու առաջնագծում գրանցվող հաջողությունների, այլև ռազմական ենթակառուցվածքների ստեղծման զինվորական հայրենական կրթության հիմքերը դնելու առումով։ 40-րդ դարյա տարեգրության ընթացքում ռազմական համալսարանը կազմավորվեց, զարգացավ ու դարձավ զինվորական գործի ու սպայական կենսագրության առաջին ու առաջնային օղակը։ Ռազմակրթական այս հաստատությունն իր 25-րդ տարեդարձի արդիվ հյուրընկալում է Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությանը վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ։ Պարոն վարչապետ, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի ազնագազմը համալսարանի կազմավորման 25-ամյակի կապակցությամբ շարված են։ Շարարապարակում ռազմական համալսարանի ամբողջ կազմն է շարված, կազմը պատրաստ լսելու բարձրագույն հրամանատարության շնորհավորանքն ու մաղթանքը։ Այս կրթօջախը հիմնված է հայ ժողովրդի ազատագրական պայքարի փառահեղ հաղթանակի վրա, և այս շինությունը պիտի որպես հայոց պետականության, հայ ժողովրդի անվտանգության ողնաշար ամրանա կառուցվի և ամուր կանգնի հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության պաշտպանության դիրքերում։ Վարչապետ Փաշինյանն ընդգծում է ռազմական գործը մի շարք ուղություններ ունի, որոնցից գլխավորն այն է, որ սա ամենաինտելեկտուալ մասնագիտություններից մեկն է, եթե ոչ ամենաինտելեկտուալը։ Եվ այս ձևակերպումը բնորոշում է զինվորական ծառայության բոլոր առավելությունները, դժվարությունները, կարևորությունը։ Եվ գուցե հենց սա է պատճառը, որ զինվորների ու սպաների գործն առաքելություն է։ Երբ որ մենք ասում ենք, որ Հայաստանի զինված ուժերը, հայոց բանակը պետք է լինեն մարտունակ, միջազգային ամենաբարձր ստանդարտներով, նկատի ունենք առաջին հերթին, որ Հայաստանի բանակը պետք է մարտունակ լինի ինտելեկտուալ առումով, նկատի ունենք, որ հայոց բանակը պետք է լինի աշխարհի ամենաինտելեկտուալ բանակներից մեկը, և սա է մեր խնդիրը, որ մենք այսօր առաջադրում ենք, որ իրար և իրար հետ պիտի լուծենք։ Նիկոլ Փաշինյանը խոսեց համալսարանի կարևորության, գործնեության արդյունքների ու այն հեռանկարի մասին, որ սպասվում է առաջիկայում։ Ռազմական բուհի 25-ամյակի շնորհավորանքներից հետո զեկուցում է համալսարանի պետը։ Գնդապետ Խաչատրյանը ներկայացնում է իրենց գրանցած հաջողությունները, վարժասարքեր, կահավորված լսարաններ, ժամանակակից միջոցներով հագեցած ֆիզպատրաստության դահլիճներ, կրթական նոր բովանդակություն։ Սա կատարված աշխատանքի մի մասն է, հաջորդիվ նոր ծրագրերն են։ Վստահեցնում եմ, որ ռազմական համալսարանի դասախոսական կազմը, ընդհանրապես ռազմական համալսարանը ունի այդ ներուժը, որպեսզի զինված ուժերը ապահովի բանիմաց գրագետ սպաներով, սպաներ, որոնք ոչ միայն պետք է հրաման կատարել, այլ նաև լինեն նախաձեռնող և ինչու չէ նաև առաքելություն կատարող, որպեսզի բարդ իրավիճակներում կարողանան օգտագործեն իրենց հմտություններն ու գիտելիքները։ Ավակների խոսքը շարունակում են ապագա սպաները, կուրսանտներն են պատմում իրենց դասերի ու ստացած կրթության մասին, վստահեցնում են, զորքեր կմեկնեն պատրաստված գրագետ ու բանիմաց հրամանատարի կարգավիճակում։ Մեր պարապմունքները անցկացնում ենք թե համալսարանի տարածքում, թե թանգարաններում, թե զորավարժարաններում, եւ նաեւ ունենում ենք ստաժավորումներ, որը էլ ավելի բարենպաստ պայմաններ է ստեղծում, ավելի շատ գիտելիք են կարող ձեռք բերեն կուրսանտները, որպեսզի կարողանան ավելի լավ կազմակերպել իրենց հետագա ծառայությունը։ Հանդիսավոր միջոցառումն ավարտվում է պաշտպանական գերատեսչության ղեկավարի ողջույնով, շնորհակալանքի խոսքով, շնորհավորանքով։ Ես այսօր նաև շնորհավորում եմ ամբողջ մեր ռազմական կրթության ոլորտը, և մեր ռազմական համալսարանները, և մեր մունքերի վարժարանը, և մեր ռազմավիացիոն համալսարանը, և մեր պաշտպանական համալսարանը։ Այսօր մենք կարող ենք հպարտանալ, Հայաստանի Հանրապետությունը 25 տարի անց ունի ամբողջական զինվորական կրթության բոլոր փուլերը, բոլոր ամբողջական իր հնարավորությունները։
Նախարար Տոնոյանը պարգևատրում է համալսարանի կայացման գործում մեծ ավանդ ունեցած զինծառայողներին, ընդգծելով, որ բանակի սպայական ներուժը պատվով ու պատասխանատվությամբ է կատարում իր խնդիրը, որի անկյունաքարն այն կրթական բարձրագույն հաստատությունն է, որը կրում է Հայաստանի և Արցախի հերոս Վազգեն Սարգսյանի անունն ու այն փայլուն կենսագրությունը, որը կերտել է 25 տարիներին։ Դավիթ Դավթյան, Մնացական Եփրիկյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ,